Բարև սիրելի քույր եւ եղբայրներ, այսօր նորից մենք շարունակում ենք մեր քարոզները։ Շատ ուրախ եմ, որ շատ շատերի համար օգտակար է, չնայած մեծ բեմերի վրա չի իմ քարոզը զարդարված չի, ասենք այնպիսի գեղեցկությամբ, որ մեր աչքը կարող է այդ գեղեցկության հետ տեսնել ու ընկալել քարոզի իմաստ, այլ շատ սովորական պարզու հասարակ ձևով տնային պայմաններով ես այս վիդեո նկարահանումներն անում եմ։ Ու ինձ համար հաճելի է, որ ես շատ քույր եւ եղբայրներից նաեւ զանգեր եմ ստանում, չնայած արդեն 6 թե 7 վիդեո նկարահանումներ է եւ շատերը ասում են, որ իրենց շատ օգնում։ Նամանավանդ եղբայրներից, որոնք որ վերջի քարոզը լսելով բաժանությունների մասին, թե ինչու են քրիստոնյա ընտանիքները բաժանվում, ինձ զանգահարում են, ինձ հետ կապվում են ու խոսում են ու ասում են, որ սիրելի քույրիկ Զոյա, մեզ համար շատ օգտակար է այդ քարոզը։ Ես չէի պատկերացնում, որ նաև մեր հայ քույր և եղբայրների մեջ նման ընդունելություն կգտնեն, ինչպես ասենք գերմանացիների մոտ է գտել, բայց ոչ, հիմա զանգում են այնպիսի մարդիկ, որոնց որ ընտանիքները բաժանման եզրին են կանգնած քրիստոնյա եղբայրների ընտանիքները, դա ինձ ուրախացնում է։ Ինչպես ասացի, իմ ծառայությունը ինձ նոր չի, ես ինքս ինձ չեմ որոշել, ինքս ինձ չեմ ներկայացնում, իմ ծառայությունը գալիս է Հայր Աստծոս Հիսուս Քրիստոսից, Սուրբ Հոգուց, ինչպես իրենք ինձ կանչել էին ու շատ անգամներ ցույց էին տվել տեսիխներով, թե ինչպես պետք է ես ծառայեմ, նաև սրանից մի 5-6 տարի առաջ իրենք ինձ ցույց էին տվել նաև այս վիդեո տնային պայմաններում ծառայությունը, ու հիմա որ ես ծառայությունը կատարվում է, ես հիշում եմ այդ տեսիլքը։ Ուրախ եմ, որ մենք բոլորս միասին ոչ հետին մտքերով գնում ենք առաջ, հասկանալով, թե ինչ է տիրոջ կամքը։ Տիրոջ կամքն է փրկություն։ Տիրոջ կամքը միայն դա է, որ փրկվեն իր երեխեքը, չգնան հավիտենական կրակը։ Ինչպես մի ծնող երեխա ունենալով ուրախանում է իր երեխու վրա, որ երեխան ապակայի համար լավ մարդ դառնա, իր ապական լավ լինի, այդպես էլ Հայր Աստվածը ուրախանալով մեր վրա ուրախանում է, որ մեր ապական լավ լինի։ Մեր ապական լավ լինելը շատ-շատեր չպետք մենակ երկրի վրա հասկանան, որ 80 տարի որ ապրեցինք, այդ ապակայի մասին է խոսակցությունը։ Չէ, մեր ապական լավ լինելը իսկական ապակայի մասին է, հավիտենականության մասին է, որովհետև մենք հավիտենական կյանքը, որ ունենում ենք, այդ այն մեր ապական, որ լինում ենք տիրոջ հետ, լինում ենք մեր Հայր Աստծո Հիսուս Քրիստոսի եւ Սուրբ Հոգու, ու ինչ որ իրենք մեզ համար պատրաստել են, վայելում ենք դա։ Հիսուսը, որ պետք գնալ այս աշխարհից, իր աշակերտներին ասաց, եւ կգնամ ու այնտեղ ձեզ համար տեղ կպատրաստեմ, նույնիսկ Տերը մեզ համար այնտեղ բնակարան է պատրաստել։ Պատկերացրեք, ինչքան է ինքը մեր մասին մտածում, որ ինքը մեզ մենակ չի ասում, կտանեմ ձեզի մոտ եւ անոթ հեվան կթողնեմ, չէ, ընդհակառակը նույնիսկ բնակարան է պատրաստել, ամեն ինչ է պատրաստել, կյանքի կրքում է կրում մեր անունները, դա ամենակարևորն է, որ ուրախանում ենք, դա տիրոջ կանքն է, ինչպես որ մեր ծնողների կամքն է մեր երեխաների ուրախ ու երջանիկ տեսնենք։ Այսօր մենք պետք է ուսումնասիրենք մի թեմա, որը կոչվում է հավատք։ Ինչի ենք մենք այս թեման ուսումնասիրում, որովհետև քրիստոնեությունը դա հավատք է, ուրիշ ոչ մի բան։ Եթե հավատքը մենք չունենանք Աստծո հանդեպ, օրինակ հենց նոր հավիտենական կյանքի մասին խոսացինք, ուրեմն չենք էլ գնա հավիտենական կյանք, այսինքն մենք չենք հավատում դրան, ինչ որ գրված է Աստվածաշնչում։ Կամ եթե հավատք չունենանք, մնացած բաները, ինչ որ Տերը թե այս աշխարհում, թե մյուս աշխարհում պատրաստել է մեզ համար, մենք չենք ճաշակի, դրա համար հավատք է պետք։ Քրիստոնեությունը դա հավատք է, որի մասին Տերը ինձ օգնեց գրել, ու հիմա ես կուզենամ, որ ձեզ հետ կարդամ, թե ինչ է նշանակում քրիստոնեություն։ Քրիստոնեությունը պաշտոն չէ, քրիստոնեությունը մասնագիտություն չէ, քրիստոնեությունը քաղաքականություն չէ,
Քրիստոնեությունը պայքար չի, քրիստոնեությունը ակտ վաճառք չէ։ Քրիստոնյական հավատքը հույս է, քրիստոնյական հավատքը կյանք է, քրիստոնյական հավատքը սիրել է, քրիստոնյական հավատքը ներել է, քրիստոնյական հավատքը ապրում է։ Քրիստոնեությունը միաբանություն է, քրիստոնեությունը խաղաղություն է, քրիստոնեությունը ուրախություն է, քրիստոնեությունը սրբություն է, քրիստոնեությունը վերջապես հավատք է։ Այս ինչու փոքին թելադրեց, թե ինչ է նշանակում քրիստոնյա լինելը ու քրիստոնյական հավատք ինչ է նշանակում։ Սիրելի քույր և եղբայրներ, մենք բոլորս գիտենք, որ մարդ արարածը երկրի վրա կատարյալ չի։ Ինչքան էլ որ մենք ապրենք, մենք կարող ենք սխալներ ու թերություններ ունենալ։ Մենք ասենք հավատքի պալով միանգամից սուրբ չենք դառնում, ու դրա համար էլ շատ շատերը մեկ մյուսին քննադատում է, դու քրիստոնյա ես, ես արեցիր, են արեցիր, են արեցիր։ Սուրբ չեն կարող դառնալ մինչև մեր կյանքի վերջը, բայց ծխտում ենք դառնալ, ծխտում ենք, որ մեր մեջ փոխվի շատ բաներ, այն թերությունները, որ կա, փոխվի։ Իհարկե, երբ փոխվելու մեզ շատ շատ է օգնում Սուրբ Հոգին, նա մանավանդ, որ այս վերջերս մենք նշեցինք Սուրբ Հոգու կալեստյան տոնը, Սուրբ Հոգին եկավ, որ մեզ օգնի, օգնի, որ մենք կամաց կամաց սրբանանք, մինչև որ հասնենք Տիրոջ մոտ։ Բայց ինչ է նշանակում լինել կատարյալ, կատարյալ քրիստոնյան կարող է լինել միմիայն իր հավատքով։ Եթե դու ունես կատարյալ հավատք, ուրեմն դու Տիրոջ առջև կատարյալ ես, այդ այա Տիրոջ կամքը։ Հիմա մեզնից շատ-շատերը կասեն, ինչ է նշանակում կատարյալ հավատք, կամ ինչպես պետք է ունենալ կատարյալ հավատք։ Կատարյալ հավատքը դա կարելի է հասկանալ տարբեր իմաստներով, ու դրա համար հիմա մենք միասին մի 2-3 տեղ Աստվածաշնչյանը ուսումնասիրենք, ու թող Սուրբ Հոգին մեզ օգնական լինի, որ հասկանանք այդ ամենը։ Հիմա աղոթենք, որ Սուրբ Հոգին մեզ բոլորին միացնի, ինչպես Հայր և Որդի Սուրբ Հոգի են մեկ, այնպես էլ մեզ բոլորիս լսողներին ու ասենք ինձ միացնի իրենց, որ դառնանք իրենցով մեկ։ Հայր Աստված Հիսուս Քրիստոս Սուրբ Հոգի, փոխություն ու շնորհակալություն ենք հայտնում այսօրվա համար, մեզ դարձրու մեկ հոգի, մեկ մարմին, մեկ անձ ձեզ հետ միասին։ Սուրբ Հոգի օգնի մեզ հասկանալ, թե ինչ է նշանակում կատարյալ քրիստոնյա լինելը, ու օգնի, որ նաև մենք կարողանանք կատարյալ լինենք մեր հավատքով։ Օգնություն ու շնորհակալություն ենք հայտնում Հայր, որ դու մեզ այս հնարավորությունը տվել ես։ Հիսուս ջան, օգնություն ու շնորհակալություն ենք հայտնում Քութափած Սուրբ Արյունի համար, օգնություն ու շնորհակալություն ենք հայտնում, որ դու եկար այս աշխարհ մեր մեղքերի, մեր ցավերի, մեր հոգսերի, տկարությունների ու փորձությունների, վախերի ու հիվանդությունների համար։ Թող սրանով փառավորվի Հայրը, Որդի և Սուրբ Հոգին, այժմ և միշտ, հավետենս հավետենաց, ամեն։ Մենք գիտենք, որ Հիսուս Քրիստոսը, որ եկավ այս աշխարհ, ընդրեց 12 առաքյալներին, իրա 12 աշակերտներին, ու նրանց հետ գնաց ամեն տեղ քարոզեց ու նշաններ ու հրաշքներ կատարեց։ Այնպես էլ պատահում, որ երբեմն իր աշակերտները այդ նշաններն ու հրաշքները տեսնելով, համենայն դեպս էլի որոշ բաներ, սխալներ էին թույլ տալիս, ու Հիսուսը նրանց անկոտ ասում էր, ով փոքր հավատք ունեցողներ, ինչու եք այդպես նայում, ասենք այդ գործին։ Իսկ որոշ մարդկանց, ովքեր որ իրենց հետ չէին, ասենք իրա հետ չէին գնում քարոզներին կամ իրա հետ չէին մանկալիս, պատահական մարդիկ են, ինչ որ ասենք հարցով էին մոտենում իրեն, բժշկության հարցով, ազատագրման հարցով, ինքը նրանց գնահատում էր, նրանց հավատքը շատ բարձր։ Օրինակ Հիսուսը շատ բարձր գնահատեց քանանացի կնոջ հավատքը, որը որ հեթանոս կին էր համարվում։ ես որ ուսումնասիրել եմ, ասենք մեր հայերը սկզբից մինչև Քրիստոսը 2 թագավորություն են ունեցել, մինչև Սիրիայա հասել մեր թագավորությունը, մտածում եմ այդ հեթանոս կինը երևի հայ է եղել, բայց դե մենք հայերը սիրում ենք անընդհատ ասել մեր հայ են հայ, ու հիմա շատ-շատերը կմտածեն, հայ, ես էլ նույն բանն ասեցի, հայ է եղել, ինչ ազգ եղել, դա կարևոր չի, բայց հեթանոս կինը եղել, ու Հիսուսը այդ կնոջը շատ-շատ ողվեց,
ասելով որ ով ին փո հավատքը շատ մեծ է։ Հիմա ես ուսում եմ որ մենք միասին ուսումնասիրենք այդ բաժինը ու Հիսուսի այդ խոսքերը քաջալերելը ու կնոջ հավատքը մեծ գնահատելը։ Դա Մատթեոս 15-ի 21-ից 28-ն է։ Մատթեոս 15-ի 21-ից 28-ն է։ Հետանոս կնոջ հավատը։ Այն ժամանակ Հիսուսը այնտեղից գնաց Տիրոս Սիդոնի կողմերը։ Եվ ահա այդ կողմերից եկած քանանացի մի աղաղակում էր ու ասում նրան. «Ողորմիր ինձ, Տեր Դավթի որդի, աղջիկս սաստիկ տանջվում է Դևից»։ Աղջիկս սաստիկ տանջվում է Դևից։ Կինը հասկացել է, որ իր աղջկա հիվանդության պատճառը Դևն է։ Բայց նա ոչ մի պատասխան չտվեց նրան։ Եվ նրա աշակերտները մոտենալով աղաչում էին նրան ու ասում. «Հեռու ուղարկի նրան, որովհետև մեր ետևից աղաղակում է»։ Հետաքրքիր այստեղ ի՞նչ է, որ Հիսուսը մեկը մոտենում է իրեն, խնդրելու, որ օգնի իրեն։ Հիսուսը սկզնական շրջանում անուշադրության է մատնում։ Ես այս մասը մտածում եմ այսպես. Հիսուսը դիտավորյալ անուշադրության մատնեց, որպեսզի տեսնի, թե իր աշակերտները ինչ ռեակցիա են տալիս, որովհետև Հիսուսը եկել էր, որ աշակերտներին սովորացնել պարություն, կրթություն, որպես քրիստոնյա մենք պետք է սովորենք պարություն, կրթություն, ողորմածություն ունենանք, ու ինքը դիտավորյալ այդ կնոջ կանչին աղաղակին ուշադրություն չէր դարձնում, ու երբ կինը մի ուրիշ տեղ ասում է, որ իր հետևից անընդհատ կանչում էր, աղաղակում էր, աշակերտները իրենց գլուխ ազատելուց այդ կնոջ աղաղակից դրա համար մոտեցան ու ասացին, որ ազատի այս կնոջը, հեռու ուղարկիր, որովհետև նա աղաղակում է։ Իսկ Հիսուսը պատասխանեց և ասաց. «Ես ուրիշի չուղարկվեցի այլ Իսրայելի տան կորած ոչխարներին»։ Ինքը իր աշակերտներին շեշտեց, որ ես ուղարկված եմ Իսրայելի տան կորած ոչխարներին, այսինքն դրանով Հիսուսը մի ուրիշ տեղ ցույց է տալիս, որ ուրիշ ազգերը ավելի շուտ են ընդունում, ավելի շատ են իրեն բարձրացնում, քան Իսրայելի կորած տան ոչխարները, դրա համար էլ ինքը ուզում էր, որ նրանց ավելի շատ ծառայի, որ նրանք հավատքով ավելի զորանային, դա էս պատասխանն է տալիս։ Այն կինն էլ եկավ, երկրպակում էր նրան ու ասում էր. «Տեր, օգնիր ինձ»։ Երկրպակում էր ու ասում։ Նա այն պատասխանեց և ասաց. «Չի կարելի մանուկների հացը վերցնել և շներին նետել»։ Մանուկների հացը վերցնել և շներին նետել, ես էլ սա շատ շատ երկար ժամանակ հարցերի տալիս, թե ինչ նշանակում Հիսուսը, ինչ նկատի ունի, բայց հետո շատ շատ քույր ու եղբայրներ, ասենք, Սուրբ Հոգուց հայտնություններ են ստացել, ու դա ես էլ եմ գտնում, որ ճիշտ է, այդպես կարելի ասել, որ դա մանուկները Իսրայելի ժողովուրդն էին, Հիսուսը եկել է նրանց ծառայության, իր ժամանակը չկորցնելու համար, չպետք է նրանց համար, որ եկել էր նրանցից վերցնել ուրիշներին դար, որովհետև այդ ժամանակ հեթանոսները համարվում էին այսպես ասած շներ, բայց Հիսուսը ի նկատի չուներ, որ անմիջապես դենց ասեր, իրենց շուն ի նկատի ունենար, այլ Հիսուսը սա առակի շատ բաներ առակներով էր խոսում, սա էլ առակով մեկնաբանեց, չի կարելի մանուկների հաց վերցնել շներին տալ, և կինը հասկանալով դրա իմաստը շատ խելացի պատասխան է տալիս, և կինն ասաց. «Ճշմարիտ է Տեր, սակայն շները իրենց տերերի սեղանից ընկած թշրանքներից են ուտում»։ Իրենց տիրոջ սեղանից ընկած թշրանքներն են ուտում շները։ Կինը այնքան խելացի պատասխան տվեց այստեղ, որ ինքը ի նկատի ունեցավ, որ թեկուզ և ասենք Իսրայելի ժողովրդի համար մյուս ազգերը շներ էին համարվում, բայց Աստծու համար ասենք Աստված իրենց Տերն էր, որովհետև Տերը ստեղծել էր ամբողջ աշխարհի մարդկությանը, եթե նույնիսկ շուներ համարվեն հեթանոսները, միևնույնը Աստված է նրանց Տերը, ու դրա համար էլ շներն էլ իրավունք ունեն իրենց տիրոջ սեղանի փշրակներից օգտվել։
այն ժամանակ Հիսուսը պատասխանեց եւ ասաց նրան. «Ով գի, մեծ է քո հավատը, թող ուզածի պես լինի քեզ»։ Եւ նույն պահին նրա աղջիկը բժշկվեց, Ես այս մասը որ կարդացի, շատ-շատ ուրախացա, որ Հիսուսը առաջին անգամը կնոջը կամ ինչ-որ մի անձնավորության կովեց, ասելով մեծ է քո հավատքը։ Մենք անընդհատ տեսնում ենք, որ Հիսուս իր առաքյալներին շեշտում է. «Եթե մանանեղի հատիկի չափ հավատք ունենաք, այս սարին ասեք այստեղի չարժվի, այնտեղ կշարժվի», կամ ասենք «Էլնի ու ծովը էլնի, կելնի ու ծովը կելնի»։ Անընդհատ Հիսուս իր աշակերտներին ասում էր, որ ձեր հավատքը փոքր է, եթե նույնիսկ մանանեղի հատիկի չափ հավատք ունենաք, այսինքն մենք գիտենք, որ մանանեղի հատիկը սերմերի միջի ամենափոքրն է, ու Հիսուսը իր աշակերտներին անընդհատ ասում էր, «Կոնյան ունեցեք մանանեղի հատիկի չափ հավատք», որ նրանց գնահատեր։ Իսկ կնոջ այս պատասխանին ասում է, «Մեծ է քո հավատքը, ով գի»։ Խոսակցություն, այդ խոսակցության ժամանակ շուն բառը, որը որ վիրավորական բառ է, հիմնի ենթադրենք մենք քրիստոնյայինք, մեկը մյուսին հանկարծ շուն ասի կամ փոխաբերական իմաստով ասի կամ առակներով, բոլորը սարեր կեննեն, ոստե դու հավատացյալ լինելով ինձ շուն ասեցի, կամ հիմա Հիսուսը այստեղ այս կնոջ մոտ այդ առակը բերեց, որ լավ չի, որ ասենք երեխաների կամ մանուկների հաց վերցնել ու շներին քցել, բայց կինը չվիրավորվեց, կինը այդ առակին առակով պատասխանեց, չէ որ շներն էլ իրենց տիրոջ ցեղանից են կերակրվում։ Այնքան խելացի պատասխան տվեց կինը, որ միևնույն է, շուն ենք համարվում, ինչ ենք համարվում, որպես կրապաշտ, որպես հեթանոս, բայց Տերն է մեր Տերը, ու Հիսուս ասա, «Ով կին, մեծ է քո հավատքը»։ Այս կինը տասվեց այն հավատացյալների շարքին, ով որ կատարյալ հավատք ուներ։ Սիրելի քույր և եղբայրներ, ուրախացեք, որ եթե դու ունես հավատք, որը որ Աստծո խոսքի վրա ամեն դեպքում մեծ է, ուրեմն Տերը քո հավատքը գնահատում է որպես մեծ հավատք։ Ես ուրախ եմ, որ մեր Հիսուսը գնանիքներից մեզ շատ ազատություն ա տվել, ու նաև մեզ շատ-շատ է ուղել, որ ստեղ նույնը արեց, «Ով իմ մեծ է քո հավատքը»։ Եվ հենց այդ նույն պահին կնոջ աղջիկը ազատվեց իղց դեմից։ Սիրելի քույր և եղբայրներ, քրիստոնեության մեջ ասեցի սկզբից, հիմա եմ ասում, մենք մեր հավատքով ենք արդարանում, մեր հավատքով ենք կատարյալ առնում, ուստի աշխատեցեք, որ մեր ու ձեր հավատները շատ մեծ դառնա, մանանեղի հատիկից էլ մեծ։ Օրինակ իմ հավատքը մանանեղի հատիկից մեծ է, հենց հիմի շատ-շատերը հենց էս բառը լսելով կկայթակղվեն ու կասեն, «Էս ինչ էգոիստ գնի կա, էս ինչ կորոզ գնի կա», ասում է, «Իմ հավատքը մեծ է»։ Այո, իմ հավատքը մեծ է, մանանեղի հատիկից մեծ է, որովհետև իմ հավատքը Հիսուս Քրիստոսն է, իսկ Հիսուս Քրիստոսը մանանեղի հատիկից մեծ է։ Երբ որ Սուրբ Հոգին ինձ այս հայտնությունը տվեց, ես հարցրեցի, «Տեր, ես էլ կուզենամ, որ ես քանանացի կնոջ նման, ասենք, ինձ էլ ասես քո հավատքը մեծ է»։ Սուրբ Հոգին ինձ հարց տվեց, «Իսկ դու ո՞ւմ ես հավատում և ինչին ես հավատում»։ Ես ասի, հավատում եմ Հայր Աստծո Հիսուս Քրիստոսին Սուրբ Հոգուն, մենք Հիսուս Քրիստոսով պետք է կանգնենք տիրոջ առջև։ Սուրբ Հոգին ասաց, «Քո հավատքը ուրեմն Հիսուս Քրիստոսն է»։ Ասեցի, «Այո, Տեր, իմ հավատքը Հիսուս Քրիստոսն է»։ Ասաց, «Ուրեմն քո հավատքը մանանեղի հատիկից մեծ է»։ Եթե մինչև հիմա քո և եղբայրներ դա չգիտեիք կամ չեք լսել, եթե դու հավատում ես Հիսուս Քրիստոսին, ուրեմն հիշիք, քո հավատքը մանանեղի հատիկից մեծ է, որովհետև Հիսուս Քրիստոսը մեծ է, նա պարտավում է ամբողջ ունիվերսումը, ամբողջ երկիրն ու երկիրը, ամբողջ դիզերքը։ Ուրախացի այս լավ նորության համար, ուրեմն դու կատարյալ անձ ես,
որովհետև ունես կատարյալ հավատք ու հավատում ես Հիսուս Քրիստոսի, թող Տերը այս հայտնությունով ձեզ շատ-շատ զորացնի։ Հիմա մենք նայում ենք նաև Հիսուսը այն ում հավատքը կողմից։ Մատթեոս 8:5-11-ը։ Մատթեոս 8:5-11-ը նայենք։ Հայրուրապետի ծառայի բժշկությունը։ Էլի Հիսուսը կատարում է իր ծառայությունը, իր աշխատանքը, եւ այդ ընթացքում մի հայրուրապետ, այսինքն մի հարուստ մարդ, մի ծառամարդ, այն ժամանակ իտալական սիմվոլական պաշտոնյաներից, լսելով, որ Հիսուսը մարդկանց բժշկում է, մի ծառա ուներ, որ ծառան հիվանդ էր։ Ասաց, գնամ իմ ծառայի համար խնդրեմ թող բժշկի։ Թող կա, ասենք, իմ ծառայի բժշկի կամ խոսքով բժշկի։ Եվ ինքը այդ քայլը արեց։ Ու մենք կարդանք, տեսնենք, թե այս դրվագը ինչպես է ներկայացվում մեզ։ Եվ երբ Հիսուսը մտավ Կապարնայում, նրան մոտեցավ մի հայրուրապետ, որն աղաչում էր նրան և ասում. Տեր, ծառաստանը անդամալույց պառկած չարաչար տանջվում է, անդամալույց։ Եվ Հիսուսը նրան ասաց. Ես կգա և կբժշկեմ նրան։ Հայրուրապետը պատասխանեց և ասաց. Տեր, ես արժանի չեմ քեզ իմ հարկի տակ ընդունելու, բայց միայն մեկ խոսք ասա և իմ ծառան կբժշկի, որովհետև ես էլ իշխանության տակ եղող մարդ եմ, ունեմ ենթակա զինվորներ, մեկին ասում եմ գնա և գնում եմ, մյուսին արի և գալիս է, կամ ծառայիս այս բանն արա և անում է։ Երբ Հիսուսը լսեց, զարմացավ և ասաց. Իր հետևից եկողներին, ճշմարիտ եմ ասում ձեզ, Իսրայելի մեջ ես այսպիսի մեծ հավատք չգտա։ Այսպիսի մեծ հավատք չգտա։ Նորից մեծ հավատք շեշտեց Հիսուսը։ Մենք այսքան փոքր, ասենք 5-ից մինչև 11, 6 խոսքերի մեջ կտեսնենք մի մեծ հսկայական քարոզ, մի զորավոր քարոզ, որ մեր հավատքը կբարձրացնի։ Առաջինը հայրուրապետը իր ծառայի համար մոտեցավ խնդրելու։ Մի մարդ, որ մտածեց ծառայի համար, բարություն անել իր ծառային։ Երկրորդը, այս մարդը գիտեր, որ ինքը մեղավոր մարդ է, Հիսուսն ասաց. Ես կգամ ֆուտունը և ինձ ձեռքը կտնեմ իր վրա ու կաղոթեմ։ Բայց այդ մարդը այնքան Հիսուսին սիրեց ու այնքան Հիսուսին բարձր էր գնահատում, որ ասաց. Ես արժանի չեմ, որ ֆուտը իմ տունը մտնի, որովհետև ես ծառաներ ունեմ, որովհետև ես ծառայող եմ, ու շատ սխալ բաներ եմ անում, ինքը հասկացել է, մեղքեր եմ գործել ու գործում եմ, ես անարժանի մեկն եմ, որ դու իմ տունը ոտք դնես։ Մի միայն խոսքով ասա ու կբժշկվի։ Հերիք չէ, իր մեղավոր լինելը գիտակցեց։ Հիսուսին շատ բարձր գնահատեց, որ Հիսուսը ինքան լավ ու բարձր առաքինի ազնվորություն ա, որ իրավունք չունի իր կեղտոտ բնակարանը մտնի կեղտոտ, ոչ թե մենքի նկատի ունենք մեր աչքով տեսած, այլ մեղքերի միջոցով սարքած իր բնակարանը մտներ, և հետո նա Հիսուսին ինքան բարձր գնահատեց, որ ասավ. Քո խոսքը ուժ ունի, քո խոսքը զորություն ունի, այլ մենք այստեղ ենք գտնվում ու ծառաս այնտեղ է գտնվում, եթե դու մենակ խոսքով ասես, կբժշկվի։ Սա գնահատելու ամենամեծ արժեքն էր։ Եվ Հիսուսը լսելով օտարերկրացուց այս խոսքը ու իրեն բարձրացնելը, իրեն գնահատելը, ասավ. Ճշմարիտ եմ ասում ձեզ, Իսրայելի մեջ ես այսպիսի մեծ հավատք չգտա։ Եթե մենք գնահատում ենք մեր տիրոջը, եթե մենք գնահատում ենք նրա խոսքը, եթե մենք գնահատում ենք նրա արածը, ուրեմն մեր հավատքը մեծ է, ուրեմն Տերն էլ մեր հավատքն է գնահատում։ Մեր հավատքը գնահատվում է տիրոջից։ Տերը կարա ասի, մեր հավատքը մեծ է, թե փոքր։ Տերը այստեղ մենակ տեսա մի սովորական մարդու,
որը որ առաջինը զգաց իրող, իրոջ բարձր ազնվորություն լինելը, երկրորդը իր մեղավոր լինելը, այդ հայրապետը զգաց, ու երրորդը գնահատեց, որ նա կարող խոսքով անի ամեն ինչ, որովհետև Աստված ամեն ինչը երկրի վրա խոսքով է ստեղծել, դրա համար է Հիսուսն ասաց այսպիսի մեծ հավատ ես Իսրայելի մեջ չգտա։ Փառք մեր Աստծուն, որ ինքը չնայելով մեր արտաքինին, չնայելով մեր եսիմ հակ ու կապին, չնայելով մեր գեղեցկությանը, որ մենք գեղեցկությունով մերցվենք ու հոյակապ լինենք եւ այլն եւ այլն, նայում են միմիայն մեր սերտին ու մեր հավատքը տրանով է գնահատում։ Սիրելի քույր եւ եղբայրներ, ուզում ես կատարյալ լինել, եթե ունես դու կատարյալ հավատք Աստծու խոսքի հանդեպ, Հիսուսի հրաշքների հանդեպ, Սուրբ Հոգու զորությունների հանդեպ, ուրեմն դու կատարյալ ես։ Սովորենք ու բարձրանանք, որ Տերը մեզ բարձրացնի շատ-շատ ու մեզ էլ գովի, ինչպես այն գնոջը եւ այս հարյուրապետին ասաց, ձեր հավատքը մեծ է։ Ուրիշ տեղեր էլ կա, որ ասենք Տերը գնահատում է, օրինակ նորից կնոջն եմ անդրադառնում, Ուկաս 8:40-ից 48-ը նորից Հիսուսը հավատքը գովեց, դա այն ինն էր, որը որ ասենք արնահոսությամբ էր տարապում, երկար ժամանակ բժիշկների է դիմել ու բժիշկները իրեն չէին կարողացել օգնել, եւ վերջապես այդ ինը որոշեց, որ ինքը պետք է գնա հանդիպի Հիսուսին, թե ոս Հիսուսի հետ չխոսի, միմիայն Հիսուսի շորին հանդերձին գտնի ու իրան ինքը իր բժշկությունը կստանա։ Այս ասենք բաժնում, եթե մենք կարդում ենք, դա Ուկաս ավետարան 8-ի 40-ից մինչև 56-ն է, երկու տրվագներ են, որտեղ մեկը Հիսուսին է մոտենում իր ծառայության ընթացքում Հայրոս անունով մի մարդ, որի աղջիկը 12 տարեկան լինելով արդեն մահամերձ է, ինքը մտածում է, որ եթե գնա Հիսուսին դիմի ու Հիսուսը կարծեր կտանի իր աղջկա վրա կբժշկվի, իսկ մյուսն է մի կիներ, որ 12 տարի իր արնախոսությունում տարապում էր ու իր բոլոր ունեցվածքը ծախսել էր բժիշկների վրա եւ ոչ մեկու կողմից չէր բժշկվել։ Թիկունքից նրան մոտեցավ այդ կինը, թիկունքից Հիսուսի հետևի մասից մոտեցավ, որովհետև այն ժամանակ Հիսուսը այնքան էր շրջապատված մարդկանցով, որ շատ դժվար էր իրեն մոտենալը։ Կինը դիպավ նրա հանդերձի ծայրին եւ անմիջապես նրա առնախոսությունը դադարեց։ Հիսուսն ասաց. «Ով դիպավ ինձ»։ Երբ բոլորն էլ ուրանում էին, Պետրոսն ու իր հետ եղողները ասացին. «Վարդապետ, ժողովուրդը խառնվում է եւ նեղում է քեզ, իսկ դու ասում ես ով դիպավ ինձ»։ Եվ Հիսուսն ասաց. «Մեկը դիպավ ինձ, զգացի, որ ինձ զորություն դուրս եկավ»։ Եվ կինը տեսավ, որ ծածուկ չմնաց, դողալով եկավ նրա առջև, ընկնելով ամբողջ ժողովրդի առջև, պատմեց, թե ինչու դիպավ նրան, թե ինչպես անմիջապես բժշկվեց։ Եվ նա ասաց նրան. «Խաչալեր վիրտուստը, քո հավատքը քեզ բժշկեց, գնա խաղաղությամբ»։ Մենք գիտենք, որ այն ժամանակներում նախ առաջինը կանայք իրավունք չունեին, եւ որտեղ որ տղամարդիկ խառնված էին ու տղամարդկանց բազմություններ մտնել նրանց մեջ։ Երկրորդը նման հիվանդություն ունեցող կանայք համարվում էին բիղց եւ իրավունք չունեին տնից դուրս գալու։ Բայց այստեղ այդ կնոջ քաչությունը, այդ կնոջ մտածածը, որ ինձ համար նշանակություն չունի, ավելի լավ է ես գնամ ուրիշ քայլերի դիմեմ, մենա թեկուս Հիսուսի հետ չխոսեմ, իր շորին կմնեմ, ես կբժշկվեմ, ավելի լավ է քայլին դիմեմ, քան նստեմ տունը ու տարապեմ»։ Հիսուսը լսելով այդ կնոջ վկայությունը, հիմիկվա մեր պայմաններով մենք ասում ենք տաբկայությունը, լսելով ասաց. «Ով կին քաչալերի քո հավատքը քեզ բժշկեց»։ Նորից Հիսուսը այստեղ գովեց հավատքը։ Նա տեսավ մի բան, որը որ թույլատրելի չէր Իսրայելում այն ժամանակ կատարվելու համար, բայց այդ կինը քանդեց այդ
թույլատրելի եւ ոչ թույլատրելու կանոնները եւ ինքը իր սրտի ցանկությունը կատարեց ու բարձր էր գնահատել որ միմյան շորին եթե ես կպնեմ կպժշկվեմ միմյան շորին կպնեմ ու կպժշկվեմ եւ հենց այդպես էլ կատարվեց այսինքն բաներ կա որ եթե մենք հավատքով մտածում ենք մեր մտքում մտածում ենք հավատքով Տիրոջ հանդեպ Հայր Աստծո Հիսուս Քրիստոսի Սուրբ Հոգու հանդեպ հավատքով մտածում եմ որ եթե Տերը ես ես մտածում եմ որ այսպես կարող է պատահի ու Տերը կամի այնպես մենք կհասնենք արդյունքի որովհետև Տերը ողում է մեր հավատքը մենք կատարյալ ենք հավատքով ու եթե մենք ունենք մեծ հավատք մանանեղի հատիկից մեծ որը որ մեր Տեր Հիսուսն է մենք շատ շատ բաների կհասնենք սիրելի քույր եւ եղբայրներ Ինչ խոսք այս տրվակից հետո մենք գիտենք որ այդ ընթացքում ժողովրդապետի տնից մեկը այսինքն հայրոսի տնից մեկը եկավ ու ասաց որ աղջիկդ արդեն մահացել է դու կարիք չունես Հիսուսին բերելու տուն արդեն ուշ է իսկ երբ Հիսուսը լսեց այս պատասխանեց նրան ասելով մի վախեցիր միայն հավատա Եվ նա կապրի։ Հիսուսը նորից հավատքից խոսեց, պատկերացու, Հայրոսի վիճակը, ինքը եկել էր, որ Հիսուսին դաներ, Հիսուսը այդ ընթացքում մարդկանցով շրջապատված էր, բոլորը նրա հանգարում էին, որ գնար Հայրոսի տունը, որովհետև ամեն մեկը իր կարիքի համար էր դիմում, ու ամեն մեկն ուզում էր, որ Հիսուսը իր կարիքը ցանկությունը կատարի, նամանավանդ հետո այդ կնոջ տրվակը եկավ մեր աչքի առաջ ու այդ ընթացքում Հիսուսը պետք է կատարեր, ասենք այդ խոսակցություն այդ կնոջ հետ, ու դա շատ լավ է վկայություն, հոյակապ վկայություն մեզ կանանց համար, որ Հիսուսը նորից կովեց ու խրախուսեց մեզ կանանց, դա շատ լավ է ու մեր հավատքը ասաց, թող լինի այնպես, ինչպես դու հավատացիր, հավատացիր եւ ստացար, ու հիմի մեկ էլ գալիս է մեկն ու մեկը, ու ասում է, իզուտեղը իրեն մի բեր, որովհետեւ քո աղջիկը արդեն մահացել է Հիսուսը լսեց այդ նորություն բերողին, բայց Հիսուսը մինչև այդ տեսել էր, որ Հայրոսը հավատք ունի ու եկել է Հիսուսին դիմել է, դրա համար ասաց, մի միայն հավատա, մի վախեցի և նա կապրի, առաջինը մի վախեցի, մենք շատ շատերս մի դեպք որ լինում են վախենում ենք ու այդ վախի պատճառով այլևս քայլի չենք դիմում, Հիսուսն ասաց, մի վախեցի, հավատա եւ նա կապրի։ Հիմի շարունակենք մեր այս թեման։ Եվ երբ դու մտավ բացի Պետրոսից, Հակոբոսից, Հովանեսից եւ աղջկա Հորից ու Մորից ոչ ոքի չթողեց ներս մտնել։ Շատ հետաքրքիր է այս մասը, որ երբեմն Հիսուսը իր հետ վերցնում է մարդկանց ում որ ինքը գտնում էր, որ ճիշտ է, ու իսկական մարդիկ են, որ իր հետ տվյալ պահին տվյալ տեղում լինեն։ Մենք գիտենք, որ Հիսուսը Պետրոսին, Հակոբոսին ու Հովանեսին շատ-շատ տեղեր էր տանում, ինքը հիմնականում այդ երեքի հետ էր լինում, թե հրաշների, թե ասենք Սարի կողմ, որ բարձրացավ եւ պայծառակերպվեց, այնտեղ էլ մենակ Պետրոսը, Հակոբոսը ու Հովանեսն էին իր հետ, իսկ այստեղ նա վերցրեց նաեւ աղջկա հորն ու մորը եւ ուրիշ ոչ մեկին ներս չթողեց։ Ինչի՞ Հիսուսը ներս չթողեց։ Որովհետեւ լինում են մարդիկ, որ գալիս են մեզ հետ հավաքում են տվյալ տեղը, կարողանում են ինչ-որ մի խոսք խոսել, մի սխալ արտահայտություն անել եւ մյուսին ասենք հավատքից գցել։ Օրինակ ենթադրենք տվյալ պահին, որ Հիսուսը դուրս պաս թողներ ու մյուսները ներս գային, մեկը պետք է ասի ես չեմ հասկանում, ես ինչ եք անում, արդեն այդ աղջիկը մեռել է, ու հետո պետք է լսել այդ աղջկա մերն ու հերը նորից իրենց հավատքը պետք է թուլանար, իսկ Հիսուսի առաքյալները դա Հովանեսը, Հակոբոսն ու Պետրոսը նրանք էին, ովքեր որ Հիսուսին Պետրոս ասաց Քրիստոսը դու ես, ու նրանք շատ բարձր էին գնահատում մեր տիրոջ հրաշքները, եւ ցանկանում էին որ անընդհատ տիրոջ հրաշքները կատարվի, որպեսզի Հիսուսը փառավորվի, դա նրանց ցանկությունն էր
Երբեմն լինում է, որ մենք մեր մոտ մարդիկ ենք ունենում, թեկուզ ընտանիքի անդամներ, որ հավատը, ասենք, աջակ չի լինում, նրանք կարողանում են մեզ հիասթափեցնել շատ բաներից, ընկերներ, ընկերուհիներ, դասընկերներ եւ այլն եւ այլն հարևաններ, որ կարող են մեզ հավատքից, ասենք, հետ պահել կամ մեր հավատքը կայթակղության առաջ բերել ու մեր հավատքը ցածրացնել։ Իսկ Հիսուսը գիտեր, որ այդ աղջիկը հեն ու մերը տվյալ պահին, թեկուզ աղջիկը մահացած է, անպայման ուզում է, որ իրենց աղջիկը սաղանա, կենդանի հետ վերադառնա իրենց, թեկուզ եւ մեռած էր, նրանք մեռած չէին ուզում ընդունեն, դրա համար Հիսուսը նրանց ներս թողեց, այն մարդկանց, ովքեր անգեղ ցանկանում էին, որ աղջիկը կենդանի լինի, ապրի, եւ նաեւ նրանք, ովքեր որ Հիսուսի հետ կամենում էին, որ ասենք այդ հրաշքը կատարվի։ Բոլորն էլ լաց էին լինում եւ սուք անում, իսկ նա ասաց. Մի լացեք, նա մեռած չի, այլ քնած է։ Շատ շատերը հարցնում են, ինչի է Հիսուսը երբեմն այստեղ կամ Ղազարոսի մահի մեջ անդադար ասում, մեռած չի, քնած է, բայց մենք ֆիզիկական կյանքի մեջ տեսնում ենք, որ իրոք մեռած է։ Հիսուսը քնած է համարում նրանց, ովքեր որ արդեն տիրոջ կողմից ընդունվում են ու այստեղ իրենց մարմինը թողնում են ու գնում են հավիտենական կյանք ապրում են։ Մենք գիտենք, որ գոյություն ունի նաև երկրորդ մահ, այդ երկրորդ մահից մարդը չի փրկվում, երկրորդ մահն է մահ համարվում, իսկ առաջինը մենք չգիտենք, տվյալ ազնվորությունը, որ հիմա Հիսուսն ասաց քնած է, միգուցե արդեն տիրոջ մոտ է գտնվում, հավիտենականության մոտ է գտնվում, դրա համար Հիսուսը չասավ մեռած է, այլ ասավ քնած է, բայց ֆիզիկապես իրոք աղջկանից հոգին դուրս էր եկել։ Իսկ նրանք ծաղրում էին նրան, որովհետև գիտեին, որ նա մեռած է, սա էր մեր բացատրության հիմքը։ Նա բոլորին դուրս հանեց և աղջկա ձեռքից բռնելով կանչեց ու ասաց. «Աղջիկ, տեր կաց»։ Տերը կատարեց հրաշք, նա չնայեց, մեռած էր, քնած էր, ինչեր, մյուսներ, ինչ ասին, եւ այլն, նա լսեց որ խոսքը եւ բռնեց աղջկա ձեռքից եւ ասաց «Տեր կաց»։ Եվ նրա հոգին վերադարձավ ու նա իսկույն ոտքի կանգնեց։ Մենք գիտենք, որ Հիսուսը գիտեր, որ հոգին թողել գնացել է, դրա համար էլ, որ ձեռքից բռնեց, հրամայեց «Տեր կաց»։ Եվ նրա հոգին վերադարձավ, և նա իսկույն ոտքի կանգնեց։ Եվ նա հրամայեց նրանց ուտելիք տալ աղջկա։ Նրա ծնողները մնացել էին ապշահար, սակայն նա պատվիրեց նրանց, որ ոչ ոքի չասեն կատարվածի մասին։ Երբեմն այս թեման էլ ասել շատ էի մոտ ասում, բախի Հիսուսն ասաց ոչ ոքի չասեն կատարվածի մասին։ Եթե մարդիկ էլ չասեն քարեն ու սարերը կպատմեն նրա հրաշքները, Հիսուսը նրանց ասաց, բայց միևնույն է, արդեն գրքում գրված է, ով կարա լրի նման հրաշքի համար, որ մահացած աղջիկը կենդանացել է։ Տերը սա ասաց, որովհետև նա գիտեր, որ ինքը ինչ զորությամբ է գործում, ինքը Սուրբ Հոգու զորությամբ է գործում, պարտադիր չի ինքը իրեն ներկայացնի, թե ինքը ով է, միևնույն է, աշխարհը գիտի, թե ինքը ով է ու ինչ հրաշքներ է կատարվել ու կատարվում իր ձեռքով մինչև հիմա մեզ հետ է։ Սիրելի քույր եւ եղբայրներ, այստեղ նորից մենք տեսանք, այս ասենք Ուկաս 8:40-ից 40 մինչև 56-ը հրաշքներ, որտեղ նորից Հիսուսը կովեց մարդկանց հավատքը, Հայրոսի հավատքը եւ այն կնոջ հավատքը։ Ուստի քրիստոնեությունը տա հավատք է, տա կրոն չի, կրոնը շատ բաներ կարա մեզնից պահանջել, իսկ հավատքը ոչինչ մեզնից չի պահանջում, պետք է հավատաս, ու հավատքը կարա ցանկացած մարդ ունենա, ու ցանկացած մարդ կարա հավատա, ու ցանկացած մարդու հավատք կարող է մեծ լինել, դա արդեն Տերը գիտի, մենք այստեղ տեսանք, թե որոնք են մեծ հավատքը, որտեղ Տերը շեշտեց, որ քո հավատքը ովքի մեծ է, այն ժամանակ երբ կինը իմաստուն պատասխան տվեց, խելացի պատասխան տվեց, ցանկացած մարդ, եթե կարդալով Տիրոջ Աստվածաշունչը,
խելացի ու իմաստուն ձևով է արդեն սկսում գործել։ Տերը գնահատում է նրանց հավատքը։ Քանանացի կնոջ հավատքի մեծ գնահատվելը նրա իմաստուն պատասխանից է գալիս։ Ասենք արնահոսություն ունեցող կնոջ հավատքը, որ իրեն փրկեց, իր իմաստուն քայլից է կախված։ Նա իմաստուն քայլ կատարեց, որ գնամ ու եթե դիմեմ իր հանդերձին կբժշկեմ։ Հայրուրատեպի հավատքը էլի իմաստուն պատասխանի հետ է կապված։ Ես մեղավոր անձ եմ, դու շատ բարձր հարգված անձ ես, արժանի չեմ, որ իմ տան հարկի կարկաս, խոսքով ասա և կբժշկի։ Իմաստուն պատասխան խոսք ասաց խոսք և բժշկվեց։ Հայրոսի հավատքը իմաստուն քայլ նորից, ոնց որ այն կնոջ քայլն էր իմաստուն քայլ, իմաստուն քայլ, չնայած նրանք եկան ասեցին, որ աղջիկը մահացած է, հայրոսը տվյալ պահին կարող թողներ, լացեր, բորրար, Հիսուսին թողներ ու լացելով կնար ասեր, բայ աղջիկս մահացավ, աղջիկս մահացավ։ Չէ, Հիսուս նրան ասավ, դու կտեսնես Տիրոջ հրաշքները, հավատա և մի վախեցի, և նա կապվի։ Իմաստուն քայլ, մինչև վերջի վայրկյանը հայրոսը մնաց Տիրոջ մոտ, չվազեց տուն, Հիսուսի հիմերցրեց, տարավ որ իրական դեղը ցույցը, որպեսի Հիսուսը աղոթի իր աղջկանը, աղջիկը կենդանանա։ Սիրելի քույր և եղբայրներ, եթե քեզ մեկը ասում է, որ դու կատարյալ չես, ուզում ա քույր լինես, ուզում է եղբայր լինես, եթե դու քրիստոնյա ես, դու պետք է ասես, որ ես կատարյալ եմ Տիրոջ առջև իմ հավատքով, ու դու ցանկացած մարդ ինքը գիտի, թե իր հավատքը ինչպիսի մեծություն ունի։ Ամեն մեկը գիտի, կասկածամտությանն ենք տեղ տալիս, վախին ենք տեղ տալիս, թե ինչերին ենք, որ մենք հետ ենք քաշում հավատքից։ Եթե մեզնից մեկն ու մեկը հիմա կասկածամտությունը առաջի տեղն ա դրել, քան Տիրոջ խոսքը, վախը, քան իր բժշկվելը, խնդրում եմ այս քարոզից հետո նորից կարդացեք այս հատվածները ու նորից դուք էլ նայեք թե Սուրբ Հոգին ինչ հայտնություն ա տալիս։ Ես առաջի անգամներ եմ ասել, հիմա էլ եմ ասում, որ Տերը ցանկացած մարդու, ցանկացած թեմայի հետ նորից հայտնություններ կարող է տալ, եթե մեզ դա հետաքրքրում է և մեր հավատքը զորացնել։ Մենք հոգևոր աճ ունենալու համար պետք է ունենանք հոգևոր, զորավոր, մեծ հավատք։ Մեծ հավատքը դա մեր Հիսուսն է։ Եթե հենց դեռ մեզնից շատերը Հիսուսի վրա, Հիսուսի խոսքերի վրա, Հիսուսի գործերի վրա մենք դեռ այնպիսի հույս չենք տնում, ուրեմն խնդրենք, որ Տերը օգնի մեզ, որպեսզի մենք կարողանանք իր խոսքի վրա մեծ հույս տնել, իր գործերի վրա մեծ հույս տնել ու դրանով ստանանք այն ամենը, ինչի կարիք ունենք։ Կարիքը կլինի հրաշքության, կարիքը կլինի ծառայության, կարիքը կլինի, ասենք, ընդանյական հոգսերի կարիքը կլինի, ուրիշ շատ կարիքներ, ուզում ա աշխատանքային կարիքներ կլինի, ինչի կարիքը որ մենք ունենք, դրա համար մենք մեր հույսը պետք է դնենք մեր մեծ հավատքի վրա, մեր մեծ հավատքը Հիսուս Քրիստոսն է։ Թող սրանով Տերը օրհնի մեզ բոլորիս, գողություն ու շնորհակալություն եմ հայտնում, որ մենք գնալով իրար հետ ավելի ենք մոտիկանում ու շատ ավելի ազատ ենք լինում մեր, ասենք, թերություններով և մեր տրական կողմերով միասին։ Տերը օրհնի մեզ բոլորիս, միասին էլ ավելի սիրով կապվենք, Տիրոջ սիրով կապվենք միասին ու գնանք առաջ, քանի որ դա իր ցանկությունն է։ Լինենք ին թե տղամարդ, դա Տիրոջ կանքնա, որ մենք իրա հետ միասին այս աշխարհում պայքարենք իղս ոգիների, սատանայի ու դևերի դեմ, որովհետև նրանք են մեր թշնամիները։ Հայր Աստված, Հիսուս Քրիստոս, Սուրբ Հոգի, գողություն ու շնորհակալություն ենք հայտնում այսօրվա թեմայի համար, օգնի մեր հավատքը քու կողմից մեծ գնահատվի Տեր, օգնի ինչի կարիք որ մենք ունենք, հավատքով մոտենանք քեզ ու ասենք, Տեր, մենք հավատում ենք, դու տեսնում ես մեր հավատքը ու ստանանք այն ամեն ինչի կարիք որ ունենք։ Գողություն ու շնորհակալություն օրհնենք մեր բոլորս Հիսուս Քրիստոսի Հայր Աստծո Սուրբ Հոգու կողմից, թող դրանով փառավորվի Հայրը, որդին և Սուրբ Հոգին, այժմ և միշտ, հավիտենս հավիտենած, ամեն։